հետո կխոսենք։ Չէ, իրար հետ։ Հա, իրար հետ կարանք խոսանք։ Բարեկամներ, հարգանքներս։ Այսօր ապրիլի 14-ն է, իմ ծննդյան օրը, եւ պարզվում է, որ մենք ունենք շատ սիրված հորաքույր Գյումրիում, ում ծննդյան օրն էլ է այսօր, եւ մենք որոշեցինք ես, Նայիրը, Օֆելիան եւ Հայկուհին գանք հասնենք Գյումրի, համ անակնկալ անենք, համ էլ շրջենք Գյումրիով։ Հետևաբար ծննդյանս օրը ես ոչ թե օբյեկտում անցկացրեցի, այլ հայոց աշխարհում պտտվելով։ Գյումրի քաղաքն է մեր վերածննդի հզոր քաղաքը։ Այս քաղաքը ունի ապրած ուժեղ հզոր փորձ, դաժան պատմության էջեր, բայց ամեն ինչը հաղթահարել է լավ ու բարձր ոգով։ Հիմա շարունակում են ապրել, ստեղծագործել եւ հզորանալ։ Գյումրի, ես քեզ սիրում եմ։ Հարգանքներս բոլոր գյումրեցիներին, այսօր մենք Իգիթ ռեստորան պետք է գնանք, բայց մինչ Իգիթ ռեստորանը գնալը պետք է շրջենք Գյումրիով, որովհետեւ այսօր իմ ծնունդն է։ Այսօր ես էլ եմ ծնվել։ Այսօր իմ ծնունդն էլ պետք է շնորհավորենք։ Այնպես որ Սանիկը ստանում անձի պատիվ տա խառը տեղեր, խառը պատերի տակ։ Ապրես Սանիկ։ Գնում ենք առաջ։ Ուռա, ուռա։ Վարդանի ականջը կանչի, բայց այսօր, քանի որ Վարդանը ամուսնացած չի, զույգերի հետ գործ չունի։ Դրա համար էլ Վարդանը մեր հետ չի։ Դե, այնպես որ Վարդան, ամուսնացիր, ամուսնացիր բարեկամ, քանի շուտ է։ Թե չէ, Զույգավորվիր։ հաջորդ անգամ գնալուց էլի հետս չեմ տանի քեզ, բայց բարեկամներ, արդարության համար ասեմ, ես պետք է հետ գնամ ու հավաքեմ բոլոր իմ բարեկամներին, ընկերներին ու ծնունդս նշենք, բայց քանի չեմ գնացել հավաքել, Գյումրիում եմ։ Գյումրիում կշրջենք աջ եւ ձախ։ Ուր են գնում, Նայր, որտեղ ես խորհուրդ տալի գնանք։ Տեղում, ամեն ինչ տեղում կերևա։ Տեղում ենք արդեն։ Իրավիճակը։ Ինչ ես կռուտի տանում, ուր է թանկ։ Ուղիղ։ Դե այդ գիտեմ որ ուղիղ, բայց այդ ուր գնանք, էլի։ Կենտրոնական կանչին մեզ, հենա մեզ կանչին արդեն։ Հեսա, հեսով է։ Տոկիոն է, ախպեր։ Մենք հիմա գտնվում ենք Վառեմգ Մարեմգ շենքի մոտ։ Պատշգամբը վերանորոգում են։ Շատ հետաքրքիր պահի ենք եկել, չգիտենք քանի, ինչքան ժամանակ էլ կվերանորոգեն։ Այստեղ պատին անուններն են, այնտեղ քաղցր սուրճն է, որ դες լավ մտքերով պետք է խմես, որ բաժակ նայեն, հա, նայենք։ Այդտեղ հեռախոս ունեն։ Հələ զանգի Վարդանին, էլի։ Ախպեր, բայց այն իր խարակտերնի կրթոցը չի հանում էսի։ Ահա։ Զանգի, զբաղված է, հետո կպատասխանի։ Լսի, հետո ինչն է լավ, որ ստեղ կա կոֆեի, այս հետաքրքիր կոֆե հաուսը, Վառեն Մարեմը, ինքը Վառեն Մարեմի պատշգամբը պահում է, էլի, այս է։ Էս էր իմ քաղցր կոֆեն։ Հա։ Հիմա պետք է մաքուր մտքերով, հələ փորձեմ մաքուր մտքերով կոֆեն Բայց խմեմ, կարաս, որ բաժակս բայց պետք է կարաս։ նայեն, հա։ Ու նայելուց կարանք նկարենք ձեզ, որ ասեք ինչ ալեն, հա։ Բայց որ գցեք Instagram մեզ է պիտի նշեք։ Հա, գցեմ գ, նշեմ գ։ Վсё, ապրեք։ Նշենք գ, գցելուց հետո ասեմ ձեզ, որ ճամփին կարա կոֆե չխմեք, գաք ստե, հələ բան էլ կա, ստե կարան նկարեն։ Ես տեսել եմ այդպես վիդեո, որ նկարում եք, ուրախանում են, հրճվում են, Այո։ բաժակն էլ տանում, պահում են։ Ու ասեմ ձեզ, պահպանելու լավ ձևը սկոճով, տեսեք, նկարի վրա սկոճ ես խփում ու տարիներով մնում է, ճիշտ է։ Տեսեք, օրինակ 25 թվականին նկարել է մեր քույրիկը, շատ տաղանդավոր է նա, չգիտեմ ինչու եկել է կոֆե հաուս, բայց իր տաղանդը օգտագործում է ստեղ հալալ է։ Գովելի անձնավորություն, նկարի որ տենան, ինչքան գովելի անձնավորություն է, որ ինքը իր գործը կարացել է համատեղի մեկ ուրիշ գործի հետ ու համ փող աշխատի, համ էլ ժպտերես է։ Դրա համար կոֆեն խմում, թե չէ ով էլ գժվե մամուն բաժակին 500 կոֆ տարա։ Այդքան անկեղծ մի կեղեք, դե լավ։ Դե հա, ես անկեղծ եմ, վեջին չի։ Դե սպասի, ես էլ խմեմ, էլի։ Այլ քո խաթր ենք խմում, նշի որ Հա, դե լավ մտքերով կխմեք, լավ մտքերով, բաներ տեսա, սենց լավ են մտքերով խաթր։ սկսել եմ, հա, Հա, անկեղծ всё։ մտքերով, որ անկեղծ ասես ինչ անելու, էլի։ Հա, սա կերևա, գիտեմ, խաբար կտամ ձեզի։ Ախպերս, դու քանի որ ստելել եմ, մատ մեր ընկերներին ասա էլի որտեղ ա էլի պատշգամբը։ Որ չի երևում էլի Այն արդեն։ որ չի երևում, որ սաղ բան են Հա, հավաքել, այն հա։ նկարն որ կա, այդ հատվածում է եղել, այդ երկաթներն որ Հեսա դրած են։ նկարը կա։ Հա, ֆիքսել են պատը, որ Բայց կարևորը այսի։ Տեսեք, այս Վառեմ Մարեմի շենքը ունի ավտորսկի պռավա, հեղինակային իրավունք, այսինքն հիմա այս տեսակ հարգելի այս գործարողներ, չփորձեք սարքել, հանգիստ պտտի կլինի։ Չփորձեք սա կրկնօրինակել, որովհետև կպատժվեք Վառեմ Մարեմի թիմի կողմից, որովհետև վառենք ձեզի։ Չեն մարի։ Եթե այդպես բան փորձի գ, վատ կեղնի, ասեմ իմացեք։ Ուրեմն ես իմ բաժակը համարյա ավարտում եմ ու գնում է նայելու գործարան։ Այո, լավ մտքերով խմել ենք։ Լավ, լրի մաքրամաքուր մտքերով խմել եմ։ Տեսնենք։ Նայեք, ուրեմն մենք նոր տեխնոլոգիայով բաժակ կնայենք, բայց ավանդույթները պետք է պահել։ Գիտեք, Գյումրին ավանդապաշտ քաղաք է, չէ՞։ Գիտեմ։ Դի մի հատ աջից ձախ իրեք կռոկ ֆռեցնենք, աստղի հետ կապի մեջ մտնենք, որ խորատային են հետ ներսորսածները շուտ եղնի, շուռ տանք, խոսքի տվեց, չէ՞ որ պիտի շուռ տանք ու նայենք։ Հա։ Շուռ տվեցինք։ Հա։ Ու նայենք։ А что, так можно было, что ли? Ահա թե որտեղ է թաքնված Այո։ խիտրիությունը, ես էլ ասեմ Այո։ մեջը նստված չկա։ Չէ, գրած է, որ չբլախ մարդիկ կտեսնիմ, սի չէ ինչ մտածեք։ Չբլախ։ Չբլախ։ Էդ- Աչքիս կնկա թե տակ երկի լողնալու պիտի հեշտաս դու։ Գնաց է եկել եմ, կարող է մի քիչ հետա անգե։ Չէ, Մի հատ ուշ մե չեք եկել, մի ամե պիտի հեշտաք, բայց չբլախ մարդկանց եմ տեսել ձեր մարդու բաժակի մեջ։ Մեր իմ բաժակի մեջ չպլախ մարդ է տեսել։ Բայց տակ երկի Բայց չպլախ սիրուն մարդ, չէ՞։ Սիրուն աղջիկ ես տեսել։ Լավ է։ Դժվար տղա եղնի, էլի։ Երկուսն է կա, պլյաժ է, չես կարող։ Պլյաժ է, հա, չտեսնել։ դե բայց ինձ ավելի շատ հետաքրքիր հակառակ սեռ, էլի, ես։ Հերա կինս է։ Հա, Ես դե, հա, լրիվ երեխա էլ ունենք, Գոնե էլի։ սաղ մնացեք, հա։ Հա, սաղ մնանք է։ Լքել եք նկարել, լքել եք այն։ Հայկու, էդ ինչ ես բերել։ Հայկուին էլ իմ անունը բերել ես։ Հա, ինչ եմ արել։ Հա, էդ իմ անունն է, իր անունն է։ Կնեք բարձի տակ շուտ կերնի, բայց երազին չբլախ մարդ կտեսնիք։ Հա։ Եթե կնիկդ կթողա, դուխով Ես ասեմ, դարի կռուտի տե Գյումրիում։ Ասում է բաժակ նայեմ գ։ Հեսա ու նայում է։ Հա, բայց ախպեր ես գոհ եմ, մնես չի դժգոհություն եմ հայտնում, ամեն չի անալի է։ Հիմա բա կլեի տվել են որ կպցնենք, սոս ինձ։ Լիաննան, Լիաննան։ Լիաննա։ Լիաննան, Լիաննան դուք եք, չէ։ Չէ, ես չեմ։ Բա քո անունը ինչ էր։ Մարիամ։ Մարիամ։ Որտեղ է Լիաննան։ Լիաննա։ Հա։ Ապեր դե սպասեք, մեր կոֆեները խմեն նոր։ Թե կոֆեները խմեք նոր։ Խմեք նոր, խմեք նոր։ Խմեք նկարվեք նոր։ Մտ հարբեք նոր էլի, խմած լավ ալım գործանել։ Մեր առաջին մենակ Չէ, ձերն էլ ենք նայել, չէ։ Ախպեր, սամի դու եկել ես իմ հետ նկարես, թե ես քեզ նկարեմ։ Նկարի, էլի, սա կյանքս նկարեմ, այսօր է դու նկարի։ Դե ես вообще քեզ չեմ նկարի, ուրեմն ես ինձ կնկարեմ։ Այսի վառեմ Մարեմի բուտկեն է, Coffee House-ը, շատ ինքնատիպ յուրահատուկ, բայց այնց էլ նումա որ քշեք տանեք ուրիշ տեղ, այս կոֆեի գործը անեք։ Այսի հազիվ բերել ենք ստեղ, Հա։ երկու շաբաթ է ինձ ստեղ եմ ես։ Նկատենք այստեղ կա Միջև էդ այնտեղ մի հատ Beatles-ը, պատուհանիկ կար։ կտոր մը երկինք, Harry Potter, այս մեկը ուղակի զանգակ է, այն էլ է զանգակ ուղակի։ Էս էլ ձեր հեղինակայիններն է, հələ բացենք է։ Չէ, էս Տեսեք, մեր մեջի հեղինակային էսի La Casa de Papel։ Այո, Շնորհակալ ենք։ այո։ Էս մենք սել ենք Դու էլ ես սարքել ենք նկարում ինչ Հայկուին։ զանգակ։ Հայկուին որոշել է բլոգինգով զբաղվի։ Բայց ես ինչ պետք է, ինչ էր իմը։ Բերեք նայեմ, դուք լավ նայող չեք, ես տաժան։ Ախպերս, հələ դու չես կարա նայես, դու քո նայ։ Ձևիցս տանիքը ինքը ինչ որ թե։ Նայրի մասին ենք հիմա իմանում։ Բերեք նայենք։ Բայց ես Ձեր որ մասին չպլաղ սաղ մարդիկ պարզ է։ տեսնիմ գ։ Մտքերով չեմ խմել։ Սաղ պարզ էր արդեն։ Հա, հա։ Ես լավ մտքերով չեմ խմել։ Չեք խմել, հիմի տեսնի։ Ոնց։ Ձերը գրած է, որ թթվածին կտեսնի, աչքիս կնկատոտի պես պետք է, շունչը կտրի առանց։ Մտ պաչեգը, հələ մտ պաչեգը։ Պաչեգը արա։ Չի կարելի։ Գրկեգը։ Չի կարելի։ Նման բաներ չենք Նման բաներ հեռարձակում։ չեն անում։ Ոնց չեք հեռարձակում։ Մոտիկ կանգնի, որ շունչը չկտրի։ Մոտ ենք։ Մոտ եք։ Ահագին մոտ կանգնեք, հա։ Մենք այստեղ սուրճ չենք խմում, այլ լավ մարդու հետ ենք շփվում, անունը մոռացա, բայց Մարիամի հետ ենք շփվում, Մարիամը շատ ուրախ մարդ է։ Համարյա իմ նման։ Համարյա։ Ժանոց ընկածի մասին է։ Մարիամ։ Ասեք թվա երկրորդ Էս որ կինոյի ժողովուրդն էին։ Game of Thrones-ի մեկը էս Ռիաննան է։ Ռիաննան է, նայեք։ Ուղղակի այստեղ ինքը սպիտակամորթ է լրիվ։ Այո։ Ահա։ Շատ Աղջիկներ, բա թեյավճար չեք տալիս Մարիամին։ Դե կարդալուց հետո պիտի։ Թեյավճար, բայց եթե մինչև վերջ կարդացիր, ուրեմն փող պիտի գցես մեջը, գոնե սիրուն աչքերիս համար։ Նկարում եմ սիրուն աչքերը։ Սիրուն աչքերի համար փող ենք գցում։ Ես մի հատ գցել եմ։ Դավայ, գցեք գ։ Ես ասա իմ քո փոխանենք։ Մենք ասեմ է вообще։ Վա, նայրը սիրում է, էլի, սենց 10,000-նոց գցեց, ախպերս, ախպերս։ Ինչ, քեզ էլ տամ, դու էլ ես, չէ, կարդացել։ Խնդիրը փոյի։ Այսօր ահա, всё, մի օր, ցելի օր փող աշխատիր, էլի։ Հա, բայց չէ հələ սպասի, կարա էլի բան պետք է լինի, հա, բա։ Եղեգնաձորից էիք, չէ՞, կարա էլի ձեր կողմից ժողովուրդ կա, էլի կասես լցվի։ Դե էս գիտես կա մարդա տենալու։ Գալու են գ, փողերը գցելու են գ։ Հետևորդ ունեցող է Դե գ, Գյումրի։ Մենակ ուտելիքներ կնայեմ, դրա համար չի դեմ։ Հա, դե ես ուտելիք էլ եմ սարքում, գիտես ինչ ուտելիքներ եմ սարքում գ։ Հաստատեցի աչքերի համար, չի ուտելու համար։ Հիմա մեր եկեք, այ ես չեմ ժողում, որ դե գնանք խփենք մեր անունները։ Լսի, կարա աստիճան ունենաս։ Աստիճան Տուր, էլի։ չէ, տարել են։ Տուր, ինչ է կեղնի օր։ Իրոք տարել են։ Ինչ է կեղնի օր տաս։ Եթե կուզեք բարձր տեղ, ուրեմն այս տուն բաներից պիտի տնեք, մեր երկու հատ ելնիկ կպցնեք։ Ես կհելնիմ գ այնտեղ կպցնեմ։ Հարցնու, կարող է էլի։ Ես պիտի նստեղ կպցնեմ, որ Եթե ինչ։ Ուր է, որտեղ է ամենաբարձր կպցրածը։ Ամենաբարձր անունը այն առաջի պատուհանիկը կտեսնեք, էս սիպտակը։ Այդտեղ կողքը մի ամսես պզտիկ կետ կա, է։ Այդտեղ ես եմ կպցրել։ Է, մի հատ կետ ես կպցրել։ Այսքան խոսում ես, մի հատ փոքր կետ ես կպցրել։ Ուր է։ Ախպեր, այն ցեմենտի հետ է ջոգիր։ Ստյաժկան է արել։ Շատ լավ կարում է նա բառախաղանել ու Բայց եթե ինչ է, իմ անունը չեմ կպցրել, Կռանի շոֆերի անունը կպցրել։ Կռանի շոֆերի, հա, տենց էր պայմանը։ Այդ պայմանով հաջողեց ելնել։ Հա, սոսինձը արդեն պատրաստ է։ Սա սիլիկոն է, հա։ Քանի տարի է պահում։ Լիաննա։ Հələ որ 4 4 տարվա պատմություն ունի մեր պատը։ Հələ բերնային քուկ է ինչ է։ Կնկատ մտքերը ինչ ա ելել։ Հա, հələ տենանք ինչ ա տեսե։ Էլի աչ։ Բայց տաղը աղջիկ տարբեր, հա։ Հա, բս, կնիկ մարդու կոֆե։ Հա, կնիկ մարդու է, լավ, հələ կնիկ մարդու կոֆեն է նայ։ Ֆռծնենք, շուռ կուտանք ու կնայենք։ Քուկը գրած է որ բանկոմատ կտեսի մաշկիս մարդը փող պտի տա քեզի։ Մարդը Հա, մարդը տալիս է, էլի, հա, էլ տալիս եմ։ Հիմի? 20,000 դրամ։ Չկա այդքան։ 500, առա, 500-ը բաց, առա, всё։ Շալම් կեշտաս դու։ Ինքը 20,000 չտվեց, պիտի հաստատ տա։ Տվել եմ, ցույց տու որ տվել եմ։ 500 էր։ Չէ, ես իր մոտ 20,000 ունեմ։ Հաստատ։ Հա, հաստատ, չենք խափում։ Նայեք, հետը ինչ գուշակ եմ, կիմանամ սաղ եմ, չլախ մարկաս պահերը չլվի կեշտա։ Okay։ Այս մեկի հետ ախպեր։ Հա, යաշի Ինչ գնացինք, տարիմ առաջ։ Լսի, բա աստիճան ինչ ես արել, որ աստիճան չունես։ Աստիճանը տարան, իմը շեշտ։ Ուրեմն այս տարերը, սրանք վերցվում է, այս տարերը վերցվում է այն անկյուն մտնում եք, այս սենյակ մտնում եք, ասում եք մեզ տարեր տվեք, ու իրանք տալիս են տարերը։ Ինչքան տվիք որ։ Սպասի։ Անունը 800 դրամ է։ 800։ Ունի տարաքանակը։ Հա։ Էլի աչից ձախ իրեք կռուկ ֆռծնենք, շուռ կուտանք ու կնայենք։ Ցե գրած է որ լախանա կտեսնի, մտիկ կարոտի նշան է։ Լախանան ինչ է։ Տեսա որը քեզի կկար։ Լախանա կաղանդն է, չիտեք։ Բայց բոլոր գյուղ։ Լախանան կաղամբն է։ Այո։ Չալամ է, էլի։ Հա, հա։ Օդը կարոտի նշան է։ Տեսնի, թե ինչ է իրար կկարոտնան իրար։ Այդ երկուսը։ Հա, նրանք նոր են ամուսնացել։ Այնքան շատ են իրար սիրում, այնքան շատ են իրար սիրում, որ արդեն երկու երեխա ունեն։ Հա, նորապսակ, հա, նորապսակ եք։ Ես էլ իրանց քավորն եմ, իմ սանիկներն են։ Աբա, տեսնիս գե։ Մեկ էս մյուսին բարեկամ ծանոթ է, պրոստը հələ քո հետ չենք բարեկամացել, չենք ջոգում, որ դիս բռնենք, որ լավ լի։ Աստիճան տաս մեզ։ Ինչքան դե բարձր բան չկա։ Ունիմ, ադիկ կրնակ մենակ։ Ցրեք ենե արդեն ցրի։ Ինչու էս աթոռն է։ Դե լավ, հիմա մտածենք որտեղ ենք կպցնելու։ Կնիկ հաստատ, շատ խախուտ է։ Դե են տուն բեմ։ Ուրեմն Ստեփան, Հայկուհի։ Ինչու կպցնեն։ Պետք է գիտես ոնց անենք, սես գրենք Ստեփան ու Հ Այկուհի ջոգիր, սենց այս գեաձև էլի։ Հա, մի քիչ բերենք։ Նկատենք սոսինձի ապարատը, սա սիլիկոն է։ 4 տարի երաշխիք է, էլի։ 4 տարի մարդիկ գալու են մեր կպցրածը տեսնին։ Նախապես 4 տարի, ընդհանրապես հավերժ։ Հավերժ, հավերժ։ Շատ լավն է։ Այդ պահը լավ մոնտաժ կանես, ես որ բերում ա պիստոլետը մոտ է, լավ։ Էս սպիտակը քո ավտոն է։ Մարիամի ավտոն է։ Արա, հələ նայ, ասենք իշ փողեր է աշխատում։ Մարիամ, Մարիամ։ Ֆարերը ռեսթայլ, հա։ Ինչ է։ Ֆարերը ռեսթայլ է։ Բայ դե հա, բայց մեկը։ Մեկը, այն մեկը, բա ուրիշ, հա։ Մեկ էլ է կասում։ Հələ ինչ ավտո է քշում։ Արա, հələ նայ, ախպեր։ Այս էս մարդկանց ժպտացել է, խոսցրել է, այնքան փող են տվել ավտո է առել։ Չայվոյի բան, Ասեմ, ես էլ եմ մտենց, այնպես չի, տես չեմ, հա։ Եկեք նախկինում ինչ էր գրած, գրած էր չայ որ, բայց ես փող բանը չայ չեմ սիրել։ Դրա համար ավտո կուզեմ առնեմ, այդպես փող եմ հավաք։ Հա, մալադեց, բա ասում ես երկու օր աստեմ։ Չէ, Էդ երկու օրում ես արել։ Մեջ եմ, այն վաղ եմ պատուհանիկի մեջ էի։ Հա, լավ, լավ, ան դե էլ գործը լավ, թեստ է։ Հա, դե հա կճանաչենք քեզ, հաստատ ճանաչում։ Հա։ Դե լավ, հիմա պետք է մտածենք ոնց ենք բարձրանում վերև։ Ես ուզում եմ վերևում խփած լինեմ այդ բանը։ Երկրորդ հարկը ինչ ա որ։ Երկրորդ հարկը տուն է։ Այն վերևը այս կողմը չի օգտագործվի, այն կողմը տուն է։ Ասա, Մարիամ։ Ոնց է մեր ռեշոտքից։ Ուզում եմ ռեշոտքի վրա կայնեմ, խփեմ։ Հա։ Չէ, այգի ջան։ Պոյամ եք ձեր ձեռքը որ բարձր ծնեք այդ վերևը կպնիկը։ Դե լավ, սկսում ենք փորձել։ Դու ուր ես խփում, ընդ չենք խփում։ Դու չգիտես ճիշտ ձևը։ Իջի։ Ես ես աստեղ խփում։ Դու քո անունը խփի, իմ անունը տուր։ Չես ուզում հավերժ միասին մնանք այս պատի վրա։ Իջի, դու իջի մի վերցել եկան։ Մատներս մտցնենք ստե, այս վերցնում ենք։ Բայց սիլիկոնը ուր է։ Սիլիկոնը վերցրես գնաց։ Գնացեք սեք ետքը։ Հեզով ու նազով։ Տուրակեին, հեռախոս տուրակեին։ Ապայման։ Արկես հեռախոսը։ Չէ, բայց չմոք չանում։ Չէ, ես կներում, հա։ Լավ է։ Մի կախվեք։ Ինչի՞։ Ոչինչ, սա լավ կյանի։ Գնա։ Բայց իրանք կջարդվի։ Չի ջարդվի, գիտես ինչ պինդ է Լավ էսի։ էլի, իսկապես։ Բայց էսի Ոյ, մեր քութուս։ սաստիկ պատի անուններին գիտես։ Այս է պետք է խփեմ գե։ Այդտեղ չի եղնի։ Ինչը չի եղնի։ Որտեղ պատին չեք կպնի անուններից։ Անունների տառերից մեկին պիտի կպնի։ Այդ կանոնները այդպիսին են։ Այո, Վերև- վերև ապրից, մի տառով կպնիկը ու շարունակվիկը ձեր անունը։ Ու ինձ զանգում են հիմա։ Ստես անհարմար պահի։ Պատասխանի։ Վերև պետք Այս է։ Երկու հատ տերեք, Գիտեք չէ, Մեզ էլ ա պետք։ երկու հատ տերեք, որ նակերը չեն։ Չէ լավ, հա։ Սիլիկոնը ուր է։ Վերցրեմ, Գնացեք, վերցրեմ սկսեք, թե կա գնաս էլի։ աղջիկը մեր։ Հա, էլի մեկի։ Հա, էй գնում ես գործ անես։ Հա, ներկենք։ Ներկեք։ Դե շուտ եմ ներկենք ուզամ քեզ։ Հա, դե ներկեք դու, լավ։ Մենք է ասենք բարձել եք արդեն։ Հələ դուք է թիթիզ բաներ եք անում, էլ վերջնական ներկելով, բանով։ Հա։ Ես չեմ ներկելու, բայց իշկա ես բնականն եմ սիրում, էլի։ Լավ է գույնը։ Ճիշտը բնականն է։ Այո։ Հայկը, հələ տես ինչ է լավ։ Սիլիկոնը արտադրում օֆելիկը։ Հա, գնացել է սիլիկոնի գործարան։ Որտե՞ղ է ծռավիզը։ Վախենում է, ախպեր, ուզում ես գնամ մոտ։ Այն ինքը չէր թե արսի պես։ Ինքը այնտեղ կանգնած է։ Ինչ կա ապեր։ Ուզում ենք տառերը կպցնենք Որտե՞ղ։ այնտեղ, Ինչի համար։ որ լավ հնչի։ Ոնց հնչի։ Հնչի էլի հնչողություն։ Բայց ճիշտը նենց է, որ բան անենք, հե մենք։ Ես ոնց անենք, որ մարդը տնգա անում։ Ձեր անունները ինչ է։ Ստեփան Հայկուհի։ Այո, կպնի, Ստեփանի։ Հա, բան դե ում կպցնեմ։ Բան դե ում կպցնեմ, ընդ Ապեր նոր սկիզբ եղեք։ Նոր սկիզբ եղեք։ Նայ, նայ։ Այնտեղ որ կա է, Արման։ Հա։ Այ, այ ենի։ Ադեից վերևից կիշնիկ Ստեփան, Հա։ վերևից է բանը, մեջտեղ կերացրիք։ Հա։ Վերջինն է Արմանն։ Արման։ Ստեփան իջնի ներքև։ Նայ կպնի։ Ինչ որ ձեր անունը ձեռքի մեջ դասավոր է, Հա, հա, հակառակ սիրուն է, է։ սիրուն։ Հա, հաստատ։ Սիրուն։ Она просто отличница. Вот этим делом купил машину, купила машину. Представляете, да? Вот она умничка, она хитрая армянка, да. Но умеет что-то делать. Вот смотрите, вот это, вот знаете, это кто? Вот это из сериала какой-то чувак. Блин, я поняла, я не помню, кто это. Ну, скажи. Игра престолов. Игра. Да, точно. Этот, Бастард. Прямое попадание, да. Забыла имя. Как его звали-то? Ջոն Սնոու։ Джон Сноу, точно. Да, я так и знал, что вы смотрели этот сериал. Вы клеите или Ну, это армянские буквы, так что мы поможем вам Ваше вообще. имя на армянском, а потом клеите на Ну, это стене. традиция такая, да. Да, наши имена. Мы клеим на стене. Классно, я смотрю, там ребята как раз там стараются. Да, ребята там уже реставрируют, вот там красками там. Да. Но мы без красок будем. Вот смотрите, у нас есть. Наши имена. Это На прототип. армянском. Да. В общем, картинку не хотите, да? А мы на обратном пути. Мы сейчас сходим в музей? Ну да, да. Девушка хорошая, она хитрая, да. Помогите ему. Ну, немножко деньги на бензин просто нужны, да. Немножко, вот так, несколько литров, да. Алло. 40, 60։ Алло. Вот там можете заказывать буквы, потом вот эта прекрасная девушка поможет вам приклеить буквы. Ну вот смотрите, какой серьезный пистолет у него. Սա ապրե սիլիկոնն եկավ, էլի։ Ուր կերթաս։ Մենք կխցկենք։ Վարեմ մարեմ ընդե։ Հա, մի տղեկ կուզեն, գիտես որտեղ կուզեն։ Այս Արման, արի, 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 արի։ Մենք ուզենք այս Արմանի մոտ։ Արման ճանաչում ես, որ ընդե կպցրել է, չէ՞։ Այն Արմանի միջև նային պիտի կպցնեն, հետո Ստեփան իջնելու է միջև նա ու Գիտեմ։ Հա։ լիշ бы կպցնեմ։ Պոպուլիկն է ներկա անում։ Ներկ։ Կպցրեց ձեր անունները Օֆելինա։ Իրավի կպցրեց էլ է ներկա անում։ Քոնինը։ Ահի, հա։ Երկու րոպե, սպասեք։ Երկու րոպեից մենք մի տառերը խփում ենք, ես արդեն վերջացրի բարեկամներ։ Նայր ինչ ես այդքան դժգոհ։ Որ բաժանվել եք։ Ես բաժանվում։ Ախպերս արի մոտս։ Ինչի բաժանվաք այրուկին։ Ինչի գնացիր ընդ։ Որտեղ իմ անունի շարունակություն։ Ստե էլ կար։ Ա, կարաս բդից սորտն։ Մի քիչ համբերություն։ Կլինի՞ ունենաք դուք երկուսդ էլ։ Լավ էլի։ Նա դե փորձի։ Ախպեր, այս թազա սերիալ է, ջոգիր, ստեղ իմ պատն է սարքելու, որ ես բարձրանում եմ։ Հետո է խաչքարը։ Հուշարձանը։ Լիան, նա սև հումոր ար, էլի։ Սարկազմ։ Սարկազմ, հա? Արդեն բրձանք։ Բրձանք, հա? Ասել հուշարձանը տենք կառուցել ստե։ Կայանի, դու կայանի։ Ինձ թվում է շորտ հանելն է չի օգնի, բայց Հա? շորտ հանելը չի օգնի, որ ելնես։ Յանի պետք է ես անտե բարձրություն եմ կատարելու։ Ապե կա զգուշ իշի կպածնեին բան չանես, է։ Ահա, տես ինչ ատլետիկա։ Ախի դու եկել ար իմ տեղը։ Սիլիկոնը կտակ։ Բայց ես որ թազա սկսեմ, ի՞նչ ա խանգարելու։ Չէ, չէ, եղնի, հա, այդ օրենքներ կան, բաներ կան, այդ Եղեգնաձոր ցեկել ես ու մեզ Գյումրի օրենք փոխել։ Ստեղ մեկ էլ գալիս է, լայնիկով կուտակ, որ պրոբլեմ չեն։ Հա։ Ամեն մարդ իրան է։ Ախպեր, ես հանկարծ իմ տեղը Ռուբլագի տեղը հանե, Այդ պատի։ որտեղ ես, ես եմ խփես։ Ախպեր, ես կլեները առել ես, արդեն սկում նա, ֆոնը։ Կուտամ քեզ Սիկոնն է։ Նա վերջ կտամ քեզ։ Իմ սա արդեն, ախպեր։ Տվեք, հեսա։ Հա, վերջինը։ Հա։ Ընդ։ Արի, ստեղ կանգնի քեզ ինտար։ Ախպեր, ես հանկարծ Ստեփանի տեղը չխփես, նայ, ասում գե։ Ինգեր, ներսից եմ վերցնում։ Ներքևից եմ վերցնում, շատ Այ դու չես նկարում, այ այդքան։ Նկարում եմ։ Ախպերս իմին է ես Հələ տես, հələ դրան նայ, հա։ Արանքում էր Ստեփանը կմտնի։ Իով կեթա հայկուհին։ Դա նայրին որտեղ ես խփում։ Ապեր նայով ես հլում եմ վերը։ Է։ Արա Հայկուհին կողից կեթա։ Հնդիկ ես, արաբ ես, ինչ ես, նորմալ հայ։ Դες դες սպես ուղիղ տամ, եկել եմ թերթի вообще։ Ուղիղ։ Բայց գիտեք որ միացրած չէր ձեր վիդեոն, սիրելիներ։ Հա? Նոր միացավ, այո։ Սիրելիս, բա դու չէիր միացել։ Չես նկարում Սանիկից, տենաս ինչ անում։ Ես կռվարար չեմ, ֆրայրան նկարի։ Մի հատ զում արա։ Ապե տար կպցնել է, վարպետությունը, հա, դի պետք ինես կպցնես, որ մնագ է։ Զում։ Արա։ Տեսա դու ես անջատում։ Բա ոնց անենք են ներքից էլի ներքենք, թե չէ։ Ախպերս ներք կարաս իջնես ռադել ես։ Ես ներքեմ նոր իջնեմ, մի հատ գույն։ Կարաս իջնես ընդից ախպեր։ Ար կարմիրով ներք։ Ապե մա թաթախի մեջ դու։ Արա լրիվ, ես კი սիլիկոնը մի հատ էլ որ բան անեմ էլի։ Ինչ-որ ես սա տարով պատչել եմ։ Ապեր ինչ ես անում։ Տառ եմ ավելցնում։ Լավ էլի։ Բայց սիրուն գույներ չէիր ընտրել, ով էլ իմ համար։ Ափսոս չեմ կարա։ Կարաս։ Դու դե խոզանով կսես։ Ահա։ Հնա։ Բանա, նայ Հայկուհի։ Հա։ Այսինքն ես գցում եմ այս դարը փոսերի մեջ։ Հա, ոչինչ։ Всё, գնա, օգնի։ Հա։ Ամուսնյակիդ։ Սիլիկոնը պահի։ Կվերցնեք։ Սև հումոր արիր, էլի, վերջը քո սև հումոր արիր, ձեռս։ Как нам можно тоже приклеить? Ուզում են սիլիկոն են։ Клеить у нас можно? Տանի պարապում եմ, Տանի։ Արա ես։ Սա կյանքս է էլի շոկի վրա Տանի այսքան։ Այ, կնա, չէ՞։ Կը։ Ապեր ինչա ձեռերը դողում որ։ Արա գոնե 4 տարեր է։ Ու Ստեփան ու Հայկուհի, դա ինչ։ Արա ես աս դիսկը բացեն կասեն ինչ ես հա կտեսնի, ներվերս կերար։ Հայկու։ Դե ինձ որ բացեն կամ չնան ինչ որ ասեն։ Վերջին նամակը։ 3-0։ Արա ջան։ Նայեմ էլի։ Ես կարողացա այդ բանն անել, հիմա կարմիր ներկը թաթախի դու։ Կարմիրս դու։ Նկարում ես նայիր։ Հա։ Նայիր ինչ եմ անում ես հիմա։ Ապեր մի հատ իմ են ատ առնել, իտ առնել, էլի կներկես։ Ասա կներկեմ։ Որ մարդուց բան էիր ասում, ինչու է ձեռերի դողում, էսի անենա։ Դա вообще նենց անհարմար եմ տանի, դրա համար է դողում։ Քաջալանցի տվա մարդը չուզե քեզի։ Ալ մա ծանիկի անունը ներկի պրծինոր։ Հա, էդի այն որ չես կարացե անես, ես Ապեր չէ պրոստ ասի կարող սիրուն չլինի, դուրս չեկա, բայց այն որ չորացավ լավ է լավ։ Պիչի ես ներկեմ։ Արա վիբրացիայի տակ է։ Մեն ռ տառնել, ռ տառնել, ռ տառնել։ Արա սիցի կատել։ Ապեր ռ տառն չի թողիր։ Հələ նայ, հա։ Այն մասը լավ չի։ Արա ռ տառնել ներկի։ Արա նայ ես ուրիշ բանով կանում էլի։ Նման է։ Ուզես իջի ես էլ։ Բարձի դուր ներկը։ Всё, իջի մարդը կա։ Մարդ, Քեզի անել Ծննդի տորով քեզ ինչ օր։ Արա, կարաս ստե խոսքի հելնես կոֆեի բաժակերա նկարես։ Ապեր իմ ռ տառը ներկի։ Լավ ներկի։ Այլեն քոնը չի։ Ապեր ընդհանուր ա։ Իրանց ձեր հետ չէ։ Հա։ Հա։ Всё, հələ աշկ։ Հա, քո հետ էի։ Կարաս ստե գաս կոֆե բաժակերա նկարես, այսինքն ինպես կայնած։ Չէ, տեղ չեք տա։ Տեսնիս գե։ Արպահի էլի ով էլ էսի։ Եթամ նկարվեմ, հա։ Ա, բան արել, Սենց հետո հա։ անշարժ։ Հելնեմ վերև, հա։ Ներկապանը։ Ախպերս, էս բարդ պայերը քիչ ես նկարում։ Գցեք եկեք։ Ընկնելուց 5 հատ։ Ջարի նկարելով։ Հիմա նկարը առանձին է արժեքը 1000 դրամ, սուրճերը առանձին է տարբեր արժեքի։ Այ մարը։ Իջ, իջ։ Չէ, ինչ Հատը մի ներկի։ Ոչ չներկի։ Այլ սիրուն մնա։ Արա դու ինքնին ես։ Չէ, ուղիղ խելոք պիտի Արա սպիսակ էր, չէ՞։ Էս էր ծառա ավելացա։ Մի հատ էս ես վերջնական արդյունքով դիմարած։ Всё, եկեք։ Հա, всё, էս վառուց։ Նայիր ինչ չնկարեց, դրա համար ես ինքս ինձ կնկարեմ։ Ես իմ գործողությունն արեցի։ Նա, սես ցույց տամ։ Հա, այստեղ էս իմ գրածն է, հիշեք։ Լուսամուտից աջ կարմիրի մեջ գրված է Ստեփան Հայկուհի։ Հա, լավ էլ է, լավ դուրս եկավ։ Վառը մարեմ շենքը, Մարիամը նկարում է։ Հələ նկարել ա քեզ, հəl տենամ սիրուն է, լավ։ Ինչ ա, Իրար կողք եմ նկարում։ խալտուրա չես երե, չէ՞։ Ուր է բա։ Մոտս։ Էս մեր բաժակի վրա երկուսին ենք նկարելու։ Հա։ Փող չկա, էլի երկուսը մեկ ենք անում։ Հա, դե Նույն ապել։ գինն է, փող է։ Հա, տեսար, ապ, Դուր ես կպավ, կոֆեն էլի։ 500 դրամ։ Հա։ Անտոան 500 տոն չմոռանում։ Այդ կոֆե խմար, բաժակդ որ նայի։ Բաժակ էլ է նայում։ Ցիկ չի նայվի։ Նայի վգը։ Ո՞ւր ես եկել։ Դե հələ խմի, խմի, հեսա կտաս տես ոնց է նայի։ Ես գաղտնիքը չեմ բացի նայելու, չէ։ Կյանքում այդ բանը չեմ ա։ Որ կողմից եք եկել։ Հա? Եղեգնաձորից։ Չէ, ես կիմ մրցած ենք եկել, դա մը կարծում։ Հա, չէ, Եղեգնաձորից։ Բա դու Ռուսաստան որ կողմից ես եկել։ Կազան։ Казань. Ты тоже брат мой. Армянский понимаешь, но не разговариваешь, что ли? А? Ты или не понимаешь? Եղեգնաձորցի ընկերներ ունեմ։ Բա ով է? Чуть-чуть, да։ Չենգոն, Չենգոն, Չենգոն։ Կինոյի մեջ եմ տեսել, ակածը դերասան դարել։ Ա, դերասան է դարել Եղեգնաձորից, ով է։ Այնտեղ էլ որ կա Կիտայ։ Կիտայ։ Էլի Եղեգնաձորից է, չէ՞։ Կիտայ։ Բաներ կինը, Կիտայ նկարեկը, կսե արեք հանգստացիք տանեմ, իսկ քեջերոտ տեղը մեկը անում Հա, իմացա ով է։ Արմանը, Արման, Արման էր ան, հա։ Արման Ռուբենի էր ինչ էր։ Պաստորեն էս մեր սիրուն բուդկայի մոտ ահագին կանգնանք, ահագին նկարինք։ Էս է տելևիզորը։ Էս տելևիզորը աշխատեք է որ միացնեք։ Դե հələ տենամ կարամ աշխատել։ Հա, հենա, Կեցեք, հələ կեցեք, ինչ եք ձեռներդ գցել։ Ընկեր Խասարյան, դուք Գագիկի համար ես եկել, գնա Գագիկով զբաղվի։ Իսկ դու, ընկեր Մեսրոպ, դու գնա այ այնտեղ պոստիդ վրա վերընկի։ Իսկ դու, Ռուբեն տղա, լույսը վառել եմ ու պիտի վառեմ։ Ու այսօրից հետո էլ պիտի վառեմ, մարեմ, վառեմ, մարեմ, վառեմ, մարեմ։ Վառե, վառե։ Կվառեմ, հենց պիտի վառեմ, հպը։ Вы приехали, да? Вы пришли. Очень приятно. Фото делаете, да? Это... А вы не хотите, чтобы вас рисовала она? Нет времени. Ну, я вас понимаю, да. Время это золото. Կարամ ոսկի տան փողի տեղ, հա։ Ինչ։ Հա, նորություններ է ձեր, դե ամենք վերցրել։ Դե։ Էս ինչ լուրեր է։ Արա մեր գյումրեցին էս ինչ լավ բան է։ Բայց Յանը միշտ որոնվում է։ Ինչ եք ինձ որոնում, գրեք դարի մասնագետը օրինակ ռեշոտկի վրա, ինչ որոնել։ Գյումրվա պատվավոր զբոսաշրջիկը լուսանկարում պատկերված անձը շատ շողոքորթող տեքստ են գրել, որով վերցնի իրան լավ զգա, էլ ասի ես դեմք եմ։ Բայց ես իսկապես դեմք եմ, որտեվ ռեշոտկի վրա եմ նկարվել, ստեղ հայկ, էս ինչքան է հատը։ 500 շատ լավ աշխատում են, ապրեն։ Մեզ երկուսից չեմ բաժանել, գիտեմ, որ մենք չենք բաժանում։ Բայց ես էլ եմ ռեշոտկի վրա ուզում։ Մարիամ, բա քեզ որոնում են, թե մենակ մեզ են որոնում։ Գտել են արդեն։ Հա, դե գտել են ու քո տեղը գտել ես դու, լավ։ Ախպեր, բա ձեզ որ պահին են նկարել։ Մեզ է բռնին էլի։ Հա, այդ ներք վերցելուց, անձի նայ որտեղ են նկարել, այդ ով նկարեց, երբ հասցրեց։ Վապի ռեշոտկի վրա։ Հո, նատու ես դարի մասնագետն եմ, արհեստավորն եմ, գրել են Վանդետ։ Բանդիտ էլի։ Это бандит, брат. Ինչ կա ձեր մոտ, Եղեգնաձոր լավ է, նորմալ է։ Ա, антира։ Ջան? Разыскивается. Да, я разыскиваюсь, да. Мне трудно найти. Вообще, я нигде нет, сайтах нету. Я вообще не онлайн никогда не бываю. Բարեկամներ, Մարիամը ուզում է යաշիկ քշի այնպես, որ այստեղ լինելուց անպայման BMW ինչ։ BMW M8։ M8 է ուզում քշի, դրա համար այստեղ մի քիչ շատ փող գցեք, որ առնի, էլի մեղք է։ Չեք տենում, էլ անտռայա քշում։ Էլ մեջ նայի։ Հա։ Էլ անտռայա քշում։ Բայց նեղ օրեր ես, չէ, ապրում, էլ անտռան բանա, M8 է պետք, հա։ Հա։ Չես բողոքում, շնորհակալ ես։ Բոլորս ենք շնորհակալ, չենք մոռանում շնորհակալ լինել միշտ։ Շնորհակալ ես։ Այո։ Շնորհակալ ես։ Շնորհակալ եք։ Ինչ է մայ ախպեր։ Շնորհակալ ես, դա։ Ապեր հոգնեմ Ծո շնորհակալ ես գե։ Չէ։ Ես դժգոհում եմ։ Ամեն ինչից։ Ճիշտ է, վերջնի դեմքդ այդ է ասում։ Բարեկամներ, ուրեմն ես միշտ երազել եմ, որ թերթի մեջ լինեմ ու հաջորդ էջում էլ լինի Ասլանը, եւ մենք ի վերջո իրար հետ բռնվեցինք, նույն տեղում ենք։ Ասլան, ես ու դու, ինքը ինքնա, ինքը ինքնա, ինքնա։ Ինքը Ասլանն է։ Ասլանը, ես մյուս։ Հա, Աղվեսիկն է, Աղվեսիկի հետ եմ ուզեցել միշտ նույն տեղում լինել։ Աղվեսիկ, երկար տարիների կյանք քեզ, արա։ Դու տղա ես, չէ՞։ Ով է լինել է սիրում Աղվեսիկին։ Ավեսիկի հետ ես ու Ավեսիկը։ Շատ լավ է։ Հայկուի, ո՞նց ես։ Տեսել ես մարդուտ փնտրում են Գյումրիում։ Ինձ էլ են փնտրում։ Հա։ Ինձ Օֆելին։ Նկարում ես սիրուն։ Օֆելին շատ ֆոտոգենիկ նստել է պատի ֆոնին տառերի։ Մենք էլ նկարում ենք, սիրտ է ցույց տալի, Հայկուին էլ կանգնել է ստե։ Նկարում ա։ Էս դուռն էլ է շատ սիրուն։ Էն ներկերը տարակ, մա դուռ ուզում էի ներկեի։ Դու էլ ես մի կատեր ես ստյոп։ Մենք համբերատար սպասում ենք այս աղջկան, Մարիամին, որ մեր նկարները տա, ձեզ ցույց տանք, թե ինչ է լավ վերջը նա կարում է նկարել, թե չի կարում է նկարել։ Տեսեք ոնց էլ է Մարիամը եւ հետևի ֆոնում անգել գրվածքը։ Շատ ուժեղ է լավ այդ պահը։ Որ կսե ես անմեղ հրեշտակ։ Հա, էլ մաքուր մտքերով բաժակի տակ նայող։ Ու էլ չասես բաժակ եմ նայում, կասես բաժակի տակ նայող։ Բաժակ նայող։ Ապե կան ես էլ մի հատ բեկալն պահեմ կողս նայենք, էլի։ Ճիշտ է թե չէ։ Ինչ է։ Ոնց որ ես չհավատամ որ տոշնի է։ Չէ, Ես հավատում եմ։ ինձ թվում է կարա։ Հավատա որ վստահ է ծառա։ Ծառալիտ։ Խամի։ Մենք էլ համբերատար սպասում ենք, որ Մարիամը ի վերջո կտա մեր։ Դու կնիկ իրա մասին լավ բաներ պիտի գրեք ստեղ։ Ինչ պիտի գրեն որ։ Սիրեմ գ, պատժեմ գ, գուրգուրեմ գ, կարևորը կներնի։ Գեն կարևոր է։ Վсё։ Այդ վերջի շտրիխներն ես տալի։ Գրենք երիքա մի անգամից։ Վեց հատ գ։ Հա, ճոխ եղնի կարևորը։ Մարիամ, լավ էլ հայտնի մարդ ես, հա։ Հալ թող հələ, կայն կող հələ։ Էս ում ես նկարեն այդիս կողը։ Հələ կայն եք իրար կող կողի։ Նման չի։ Հələ կայնի մարդուտ կողը։ Նման չի, ախպեր։ Նայեք, թող մեր բաժանորդներն ասեն, մեզ հետևորդները ասեն։ Մարիամ, Մարիամ։ Սիրուն ա։ Ապրես, Մարիամ։ Մարիամ, մոտավոր նկարել ես, շատ լավ ա ելե, շնորհակալ ենք։ Հաստատ Սիրուն է։ ասենք, այդ գնայինի մեջ շատ հարմար նկարել ես։ Ես կսեի 5 րոպեվա մեջ եմ շատ հարմար։ Հա, շատ ապրես, շատ, չէ, իսկապես գովելի բան ես անում։ Գրիր սիրեմ գե, դա ինչ գրիր։ Ապեր քեզ ինչ։ Քեզ ինչ։ Դա ընտանեկան գաղտնիք է։ Մնացածն էլ ասա։ Հա, կատարած այդքան էլ մնացել է, լավ։ Դու ինչ ես գրում։ Հələ գրիչ բռնելու ձև ես անում հուս։ Բա Հա, սեր, էլի սիրեմ, գնել գրի, բայց կողը գ գրի։ Որ չի, գյարով է անի։ Գ գրի։ Գյար բան մի երա։ Գ գրի, ապրես, վсё, ծափերը։ Եթե այդպես սկոճի, բայց չես սկոճում։ Չէ, այդպես չէ, ես անձրևն էի տակ թողամ, դրա համար է։ Նայր ոտի վրա խափեց, նայր։ Էս ժամ։ Պլոնկա չարիր։ Չէ, ապեր պլոնկի թողը ուզես, բայց չարես։ Էս անձրևն էի տակ, ես չեմ Հա, բայց միջև Եղեգնաձոր ինչքան անձրև կգա Բայց մի ճամփին։ վայրկյան։ Ձուն էլ ա գալի։ Մարիամ ջան, մենք շնորհակալ ենք ձեզանից։ Լավ, մեզ կլպեցիք, շնորհակալ ենք։ Հա։ Էլի կգանք։ Դատար բաժակ Հա։ 5000 մխին։ Ընդհանուր նայ, ընդհանուր ծախսել ենք։ Ընդհանուր ինչքան ենք ծախսել։ 4 սենտի մեկն էլ ավտոյի համար։ Դե շատ հալալ է։ Չէ, մալատ։ Համար մեկն էլ ավտոյի։ Հա 5000 փող ենք ծախսել, այս թղթերով, բաներով մի 10000 ծախսինք։ Հա, բա ինչ արինք։ 10000 ծնգցած։ Վсё, չկա 10000։ Հա։ Գիտեք, եղած տեղը ծախսենք։ Այ ապրես, մտ լավ բան ասա, այ մաքուր բան ասա մտ։ Հա։ Մաքուր բան։ Ահա, վсё։ Էլանք դե մենք շարունակենք Գյումրվա մնացած տեղերը ֆրֆռալը։ Գնացեք էլ ինչ։ Հա, վсё։ Շատ քծի բլոգ է այս բլոգը, ոչինչ։ Հա։ Աղվեսիկ հելանք, լավ մնա։ Ավես, արի, արի ավտես մոտ քեզ հոտ-դոգ տամ։ Ավես ունես հոտ-դոգ բերես։ Կայն լավ, ես կբերեմ, կայն գնամ վերցեմ գամ։ Ապե շունիկին հոտ-դոգ եմ բերում տամ։ Կայն։ Հիմա շինարարությունա դրա համար ձախից էս ժեշտերն են։ Այն մեր ավտոն է։ Մենք ստեղ հոտ-դոգ ունենք։ Տանենք ավեսիկին տանք։ Հեսա։ Բաց է դռները։ Հələ փորձը բես աղվեսիկը հոթդոգը չուտի։ Բարամ, աղվեսիկը հոթդոգ սիրում, հա։ Բան է, երեկ ենք վերցրել, տենց տենանք աղվեսիկը կուտե։ Հա, վերցրեց գնաց։ Ուրիշ աղվես չունեք ստե։ Ես է կդնեմ էս կողը, հենց ժոգես սովածա տուր թող ուտի, բայց չի ուտում։ Կաղա լավ կերած խմած է, ամչնակ է։ Արա կեր։ Նայ, դեբիլիկ։ Հա, նա կեր։ Ինչ լավն արա։ Ապրես։ Հա, ինքը ուզում էր կտրտեի, Մարիամ։ Ուզում էր կտրտեի, որ նոր ուտի։ Ինքը բան է, էլի, ռեստորանի շուն է։ Նենց հավայի շներից չէ, էլի, որ արա կուտես սենցի խայտառակ չանես։ Ես անատամ ես չեմ ջոգում, արա։ Նորմալ կծիկ էր, հայտնենց։ Ջուր ունես, իրան ջուր տալիս ես դու։ Ահա, դե էստե ես հոթդոգով անուն եմ գրում գետնին։ Էս էլ աղվեսիկի պատմությունը, հոթդոգները դրինք թող ուտի։ Դե մենք գնացինք։ Երթանք, դե մենք երթանք, դուք էլ մնացեք գ։ Հա, վсё։ Հա, հելանք դե։ Գնացինք։ Դու ինչ ես հետևից եկել։ Հա? Ինչ, ինչի չթողիր մատ մենակ մնայի։ Եկար թափ արագի մեջ։ Րոպե դու մենակ էիր։ Հա? Այո։ Ասում եմ, գնանք ուրիշ տեղ, չէ՞, ստեղ։ Հա, գնանք ուրիշ տեղ, դե էստեղ էլ ինչ կա անելու։ Դե եկեք գնանք, երթանք, անգամ ժամանակ չկորցնենք։ Գնանք գ։ Գնանք գ։ Հա։ Երթանք գ։ Ֆրունզիկ Մկրտչյանի տունը եթում եմ սենց հետո աչ եմ անում։ Հա։ Պլիզ, շնորհակալ եմ։ Չգիտեի որ հարցրին։ Հետո Աձե աձե չգիտեր։ Ահա, այսպես է պահպանվում հնությունը։ Հա, դե մեկ քիչ բլոկ ար ախպեր։ Արա ին ում դեմքերն այն պատի վրա, այն դե նայ, վերև են ինչ ա կարած։ Արա բկարած աչ անես։ Նիշան։ Ա, էսի բանա, չէ։ Պարկած, էսի պեշեխոդի անցում ա, հետիոտնի անցում ա, ինքը չես կարա դրա վրա կանգնես, բայց այստեղ հաստատ կարանք կանգնենք։ Ջազ կլուբը մտար էս ինչ է։ Չէ, բայց էս ինչ ես ուզում ստեղ կանգնես։ Պատմություն սարքեմ, ա։ Էս սրանք Shelby Travel, հա։ Ապր ստե մի տեղ կարաս հարմար ասնես, ստե մի բետ փողոցով քայլենք մի քիչ։ Հա։ Հա։ Մստի ձախ չկա։ Ապր չէ ուղիղ գնա։ Հենց էս այդ փողոցն է, Հայկուհի Քո ուզած փողոցն է, Հայկուհի։ Փողոցն է, Հայկուհի, այս։ Հա, բայց հասկացանք, սպասեք, վայ։ Այս ճիշտ է։ Պռնգանք ստե եմ պետք Այն փողոցն է, ես ուզում եմ այնի նկարեմ։ Գնա միջև վեր ձախ արա մտնենք տուն թանգարան, նոր գանք ստե։ Ո՞րն է տուն թանգարանը։ Ապր այն կողը փողոց պրոստը մի յաներ են գնում։ Մեծն դերասանի տուն թանգարանը։ Էս է ձիռոլ ա տվել երկու հատ։ Ախպեր ռեկլամի նման մի տուր։ Օրբիտ, ապր քանի որ XXL-ն է, շատ Ապր քիչ մեջ է, էլ ես, չեմ ուզում երկու հատ։ Գնում ենք մեծն դերասանի հզոր մարդու տուն թանգարան։ Ինքը ստեղ կռված է։ Եկե ջան, զգուշ կանցնես։ Փաստորեն իսկական տուն։ Այո, Ֆելիկ։ Քանի որ իրանք ամոթ են անում։ Դուք գնացեք, ես էլ բլոկում։ Ա, լավ էլ ամոթ անող ես գտե։ Նրա հետ քիլիկ։ Նորմալ մտցեք։ Նորմալ է, սենց точно։ Նենց հանեք, նորմալ գլուխներից հանեք։ Ապեշ գեշ փեսա ես դու։ Գիտես։ Ինչ կա դա ապեր։ Սիրուն էլ է։ Հա, բա մենք չգնանք, պսակվենք։ Չէ՞։ Դա եկեք։ Արի տնք։ Արի էլ, արի եսի վերջ ես գնում եմ ամուսնանալու։ Պատուհանդ բաց ես արե։ Հայկի, հələ գլուխդ մտցրու մի քիչ թեքի սյոպ։ Թեքի հակառակ էս կողմ։ Հայկի, մտի։ Նայր, տարմիկ չէ։ Հայկի, մտի, առաջացի։ Մտցրու էլ չես կարում։ Ինչ մի քիչ չանատ իջացրու Հայկի։ Всё։ Ստյոպ նայի։ Ստյոպը տունը չի, բայց։ Դե երիք է, լավ, պսակվեք, всё։ Հա։ Դե դուռը փակեք։ Ես շատ գիտեմ, ես գիտես ես դե Բարև Հայկի։ Շնորհակալ ենք։ Սա քեզ։ Տուր ինձ, ստե նկարներն ա, նկարներին ծանոթանանք, դերերի նկարներ իրա։ Եւ ֆիլմերից եւ ընկերական շփումներից տարբեր։ Ինչ ես նկարում, հա։ Բայց դու դեռ Հայկուն ճանաչում ես, Չէ։ Որ տեսնենք, որ մեկինը դա ավելի լավ է վերջում։ Հա, իմ հաստատ ավելի սիրուն եմ։ Կա դեռ թույլ կտանք, բայց վիդեո նկարահանում դուրս գալիս ես։ Երիտասարդ նկարիչ Արամ Վարդազարյան ինքը նկարել է ձեռքով ու տվել տուն թանգարանին նվեր։ Չնկարելու նուրբ արվեստ է։ Լավ բառեր են ըմբռնելի, որ անընդհատ չասենք, այցելուներ չներ։ Մենք մինչև վերջ չնկարեցինք, որովհետև չի թույլատրվում նկարել, դրա մասին մի երկու բան ասեմ, ուրեմն տեսեք, կան տավարներ, որոնք գալիս են, նկարում են ու վատ ձևով են օգտագործում իրենց նկարածը, հետևաբար մարդիկ զգուշություն են պահում ու չեն ուզում, որ նկարես ու քո ուզած ձևով մեկնաբանես, այսինքն կան տհասներ, որ սխալ ձևով են ներկայացնում իրենց նկարածը ու խնդիրներ են ստեղծում, օրինակ կոնկրետ թանգարանի համար կամ որտեղ որ նկարահանում են կատարել։ Մենք ներսը չնկարեցինք, բայց շատ էմոցիոնալ ձևով, գիտեմ, մեզ բացատրեց ամեն ինչ, պատմեց Ֆրունզիկ Մկրտչյանի կյանքի պատմությունը, որը բավականին ծանր ու դժվար է եղել։ Չնայած այդ դժվարությանը նա իր մարդկայինը պահել է եւ հաղթել է կյանքում, նա հաղթող է։ Եվ բոլորիդ էլ խորհուրդ եմ տալիս, որ անպայման գաք, որովհետեւ թանգարանում կա նրա բոլոր ֆիլմերի հագուստները։ Մի խոսքով, մի պահ ապրում ես Ֆրունզիկ Մկրտչյանի հետ եւ քեզ լավ ես զգում։ Հետևաբար խորհուրդ եմ տալիս բոլորիդ էլ, որ գաք, զգաք այդ աուրան։ Իսկ ինչու է տուն թանգարանը այս շենքում, որովհետեւ նա Գյումրի գալուց նա ապրել է Երևանում, մինչև 24 տարեկան Գյումրիում է ապրել, հետո գնացել է Երևան եւ ամեն անգամ Գյումրի գալուց եկել է հենց կոնկրետ այս շենք, դրա համար էլ հիմա իր տուն թանգարանը այս շենքում է։ Շատ հետաքրքիր էր ամեն ինչ։ Ինչ տպավորվավ քո մոտ նայիր։ Օրինակ, ինչ է տպավորվավ աղջիկներ։ Հա։ Ես առաջին անգամ Ես- չէի այստեղ ես օրինակ- երկրորդ անգամն էր իմ համար։ Ես չգիտեի, որ իրա կինը խնդիրներ ա ունեցել առողջական, չգիտեի, որ որդին ժառանգել ա, չգիտեի, որ իր թողած ժառանգությունը մնացել է մի հոգի, ով Արգենտինայում է, նրա թոռնուհի, նրա աղջկա աղջիկը։ Մի խոսքով նա էլ շատ քիչ է գալիս Հայաստան, եթե հանկարծ պատահաբար Արգենտինայում ունենք հետևողներ ու ճանաչում են Ֆրունզիկ Մկրտչյանի թոռնուհուն, կբարևեք անպայման, կասեք արի այստեղ քո կարիքը կա, մեկու մեջ արի երևա, որովհետև պապիկդ մեծ ժառանգություն է թողել։ Բարեկամներ, մի խոսքով ամեն ինչ հիանալի է, մենք դեռ շրջում ենք Գյումրիով, մեծ տպավորություններով շրջում ենք ծննդիս օրը։ Ուժեղ ծնունդ ենք անում, բա չէ։ Էդաս նստես ռեստորան, ինչ անես, ուտես, խմես, անցնի գնա եւս մեկ օր։ Հա, էլի հարց չկա, հարազատների հետ ես ելնում, բայց էս էլ մի հատ ուրիշ ծննդյան օր նշելու ձև է, ու մեծ սիրով նշում ենք։ Եկանք, հասանք Գյումրու հրապարակ տանող սիրուն ճանապարհը։ Ճիշտ է, հիմա երևի սեզոնը չի, դե շատ բաներ չկա, բայց որ սեզոնը լի, սենց հեծանիվներով կգան, կգնան, սիրուն տեղ ենք։ Բարի օր ախպերների։ Ո՞նց եք, լավ, դուք ո՞նց եք։ Սե, այս նկարներով նույն հրապարակն է, այն ժամանակ նույն շինությունները։ Զարթնար ախպեր։ Այս շնիկի անհոգությունից եմ ուզում։ iPhone ունեցողը մի հատ էլ power bank։ Ես չգիտեմ ինչ են պլանավոր այս երկուսը, բայց ուզում եմ որ սենց նկարենք, նկարեք դե։ Զարյադկայի խնդիր ունենք, պետք է զարյադկի հաց։ Telcel-ով ունի, ոչ մեկս։ Ինչի համար։ Power bank-երը եկալ ենք։ Telcel-ը։ Արի։ Դե ժարի տարածքին կալի ով ենք բան անում, երազանքը պահում։ Գոնե քաղցր էլ էր մեջը։ Շնորհակալ։ Տարբերվող է։ Ամենալավն է, Ուրեմն այսօր սուխոյը ինձանում որ տանենք։ Ձեզի սեր, առողջություն, երջանկություն, աշխարհին խաղաղություն ու միշտ պես նա այս Այս պես լավ շրջապատով միշտ ձեզի տեսնենք, որ լավ տեսնենք։ Ապրեք։ Ապիսը միացրու, մենք գտնվում ենք Գյումրու Իգիթ ռեստորանում։ Իգիթում ընկերներ։ Ինչ է։ Ինչ բաժակ։ Քո։ Հա, զգուշ եմ։ Իգիթ ռեստորանում հիմա տիկին Աստղիկի ծննդյան օրն է։ Հա, շատ սիրված քեռակին է, հետևաբար ունի անակնկալ իր քեռակին, այսինքն հիմա եղբոր որդիները, էլի, հա։ Չէ, քեռակին։ Օ, ապրես, ճարպկության մարմնացում։ Չէ, չէ, թող մնա այդ։ Քեռակին իր ամուսնու քրոջ երեխեքն են։ Բարի օր ձեզ։ Յա, ինչպես ես, մեծ ախպեր։ Լավ։ Հեսա տորթ ենք էլի նախապատրաստում, մտնենք ներս։ YouTube-ներդ նայոր։ Հա, հենա։ Հարազատ մարդ ես դառել։ Հա, էլի։ Նորմալից հեչ մարդը չի զարմանա։ Հա։ Այդտեղ է զարմանան։ Հարազատ մարդ։ Երգիչը պրծավ երգել, են ինչ զրնգուն զենով էր երգում։ Արա, էս ինչ ա ալնում, ախպեր, էս խի ա բրեն պարում։ Հա։ Հա, գմփիկ, ախպեր։ Վարդանը չեն տարել։ Չէ, Վարդանը պրոստը այսօր ես իրան չեմ բերել հետս։